Ուրեմն հիմա սկսենք մի քիչ ավելի կարևոր թեմաներից խոսանք։ Ժողովուրդ ջան, ուրեմն նայեք ինչ է կատարվում։ Երասխի պատմությունը, հա։ Ուրեմն երասխում պրովոկացիա է։ Ուրեմն դաշինքը Մոսկվա, Անկարա, Բաքու չի հանգստանում ու երասխում պրովոկացիա արեց, ոնց որ Վարդենիսում։ Ես զգուշացրել էի, որ տենց պրովոկացիաներ լինելու են, մեզ հանգիստ չեն թողալու։ Իրանք միշտ անելու են, որ մենք հանգիստ չլինենք։ То есть մենք չկարողանանք մեր էկոնոմիկայով զբաղվել, ոչ մի բանով չզբաղվենք։ Ուրեմն այդ ամեն ինչը որ կատարվում է մեր դաշնակիցի ուզածով։ Ինքն անում ամեն ինչը։ Դուք մի բան նկատեք, որ Ղարաբաղում այդ բաները չեն կատարվում։ Մեծ դաշնակիցը, մեծ եղբայրը ուրեմն Ղարաբաղում է, լեզուս էլ չի ֆորմ արդեն Արցախ ասեմ, Ղարաբաղում է, իրան կոնտրոլի տակ են վերցրել, ադրբեջանցիքին ասել են, այնտեղ էլ ոչ մի բան չի լինի, այնտեղ ոչ մի бан չի լինում, լինում է Հայաստանի սահմանների վրա։ Ու իրանք չեն էլ թաքցնում արդեն, որ ոնց ասեց Լավրովը, мы с Турцией провели блестящую операцию в Карабахе, չէ՞։ Ուրեմն եթե ինչ-որ կա ռուսամոլներ, թող այդ ամեն ինչին նայեն հասկանան։ Ուրեմն ես բերեմ մեր պատմությունը 1918-20 թվականներին, որ Հայաստանը անկախ էր, Հայաստանը մեծ էր, Հայաստանը ամեն ինչը արդեն կայացել էր որպես երկիր ու ինքը մեծ էր։ Ինչ եղավ ժողովուրդ ջան, եկան ռուսները, իրանք ստեղ ճարեցին դաշնակիցներ, դա կոմունիստներն էին ստեղի, որոնց միացան ու իրանք իրանցը արեցին, տվեցին թե Արցախը, թե Նախճեվանը, թե մնացածը ամեն ինչը հիմա չպատմեմ, բոլորդ ինձանից լավ գիտեք այդ ամեն ինչը։ Հիմա իրանք նույն ձև դաշնակիցներ գտել են, դա մեր շատ հերոս դաշնակներն են։ Այս ինչ արեցիք դուք ձեր կուսակցության հետ, պարոն դաշնակներ, լեգենդար կուսակցության հետ, ես զարմացած եմ ուղղակի։ Ու հիմա իրանք ճարել են դաշնակիցներ, Քոչարյաններ եւ այլը, ու հիմա նույն բանը անելու են։ Սյունիկը իրանց կոկորտի նստած է, ոնց որ ոսկորը կոկորտին։ Նժդեմ պահեց Սյունիկը այն ժամանակ։ Ռուս-թուրքական միացած զորքերի դեմ ինքը Սյունիկը պահեց։ Նժդեմ։ Մեր ժողովուրդը պահեց Նժդեի գլխավորությամբ։ Այսօրվա օրով ռուսները էլի գտել են իրաց դաշնակիցներին ստեղ։ Հիմա մեզանից է կախված, մենք Սյունիկը պահում ենք, թե չէ։ Մենք պետք է պահենք, ժողովուրդ, մենք պետք է պահենք, Սյունիկն էլ երասխնել։ Ուրեմն սենց մի հատ հարց կա, որ մենք մենակ ենք, հիմա Ֆրանսիան փորձում է մեզ օգնի, բայց մեր ուրեմն փրկությունը մեր մեջ է։ Մենք կարանք մեզ փրկենք կամ չփրկենք։ Մենք ունենք մի հատ պաշտպան, դա մեր զինվորն է, հայ զինվորն է։ Այն մի հատ կին էր մտել էֆիր, հայ զինվորին փլովում էր, որ վատ բաներ ասեց շատ։ Մի լսեք այս բաների ժողովուրդ, մեր փրկիչը մեր զինվորն է, մեր զինվորին դուխ տվեք։ Եթե խանութում մեր զինվորը կանգնած է, հերթի մեջ բաց թողեք, բոլորդ թողեք, թող զինվորը անցնի առաջինը։ Տրանսպորտում եք տեսնում, բարձրացեք զինվորին տեղ տվեք, դուրսը ժպտացեք, մի բան արեք տվեք այդ զինվորին, մի հատ շոկոլադ, մի հատ չգիտեմ, մի հատ սիգարետ, մի բան, դուխ տվեք, զինվորին ցույց տվեք, որ մենք քո հետ ենք, որովհետև ուրիշ պաշտպան մենք չունենք։ Տղեկ ջան, մեր զինվորներին եմ հիմա դիմում, տղեկ, դուք եք մեր պաշտպանը, ուրիշ պաշտպան մենք չունենք։ Դուք եք կակ ու կլինեք, մեր հերոս տղեկ, դուք եք պահում այս ազգին։ Որս թե մարդը բիզնես է անում, մտնում է խանութ առևտուր է անում, չգիտեմ, տաքսի է քշում, իր սանտեխնիկան է անում եւ այլը, հանուն ձեզ է անում այդ ամեն ինչը, որովհետեւ դուք կաք այնտեղ, կանգնած եք։ Դրա համար դուք մեր առույցներն եք, դուք մեր աստվածն եք։ Ամեն քայլում, ամեն ինչում, ինչով կարողանանք։ Մենք ձեզ աջակցելու ենք, օգնելու ենք, ժպտալու ենք, մոտիկանալու ենք, դուրսը փաթաթվելու ենք, որովհետեւ դուք զինվոր եք, այ զինվորն եք։ Ու հավատացեք, ես շատ բանակներ եմ տեսել։ Իմ աշխատանքի ոլորտով ես տեսել եմ շատ աշխարհի շատ բանակներ։ Տեխնիկայով ավելի զարգացած բանակներ, ուրեմն իր ստրուկտուրայով ավելի զարգացած բանակներ, բայց սենց ախպերական
Սենց դուխով տղերք ես ոչ մի բանակում չեմ տեսել։ Մեր տղերքը ամենալավն են։ Այս տղերքին պատժ կեղեք ժողովուրդ։ Դուրս անցնում է զինվորը, մի հատ մոտիկացեք, մի հատ ջպտացեք իրան, մի հատ ձեռքով ուսին խփեք, ասեք ձեր ցավը տանեմ։ Այդ գիտեք իրանց համար ինչ է։ Ուրեմն մի ուրիշ հարցի անցնենք։ Մինչև այդ հարցը անցնելը մի հատ էլ օրինակ բերեմ ձեզ ժողովուրդ ջան։ Ուրեմն Ամերիկայում ժամանակ կար 1930 թվին, դա կոչվում էր Վիլիկայա դեպրեսիա, որ շատ ծանր էր Ամերիկայում այդ ժամանակ վիճակը։ Ուրեմն ֆիրմա կար, որը ալուր էր արտադրում։ Ու մարդիկ այնքան աղքատ էին ապրում, որ այդ ալուրի մեշոկներից երեխեքին շոր էին կարում հետո։ Այդ ֆիրման, որ դա իմացավ, ալուրի մեշոկների որակը բարձրացրեց, այդ կտորի որակը, ու կտորները սարքեց տարբեր ուզորներով, իմանալով, որ երեխաներն են հագնելու։ Հասկանում եք, մի հատ եսի ինչ չի, բայց դա մի մարդկություն է, հզոր մարդկություն է, մեծ մարդկություն է, մեծ սիրտ է։ Այ մեր զինվորներին տենց մանր բաները, պատկերացնում եք իրաց ոնց կոգևորեն։ Մի հատ ժպիտ է, մի հատ ձեռք տալ է իրանց եւ այլն։ Ուրեմն երասխի պատմությունով ժողովուրդ ջան, ես ձեզ միշտ ասել եմ, որ մեր ռազմաարդյունաբերությունը կամաց զարգանում է ու իրոք մեծ աշխատանքներ են սկսել։ Շատ կան ստեղ ֆիրմաներ, որոնք աշխատում են ու այս երասխում իրանց ԱԹՍ-ն խփելը դա մի օրինակ, որ սկսել են աշխատել։ Մեզ մի քիչ ժամանակ է պետք, որ ռազմական մտքով մենք գերհզոր երկիր դառնանք, բայց արդեն աշխատանքը սկսել է, արդեն շատ բան արվում, ժողովուրդ ջան, հավատացեք, հուսակ, մենք ուժեղ երկիր ենք դառնալու։ Որ ասեմ պետական մի հատ եսի ինչ աջակցություն կա, չէ, բայց ամենակարևորը պետությունը չի խանգարում հիմա, մենք զարգանանք։ Մենք դա սկսենք արտադրել, շատ կան ֆիրմաներ, որոնք սկսել են արտադրել։ Փակ թեմա է ժողովուրդ ջան, չեմ կարող ասեմ, բայց արդեն այնպես բաների սկիզբն է դրված, որ աշխարհը չունի։ Լավ կլինի, մեզ ժամանակա պետք։ Իսկ այդ ժամանակը, որ մենք ունենանք, ուրեմն մեր դաշնակիցից Ռուսաստանից արդեն պետք է մի քիչ կոշտ ու կոպիտ հեռանանք։ Նրանք արդեն չեն թաքցնում, որ իրանք Հայաստանի դեմ են։ Իրանք արդեն չեն թաքցնում, որ Սյունիքում իրանք կարիդոր են ուզում։ Ալիևն էլ չի թաքցնում, որ ինքը Պուտինի հետ դա է խոսացել։ Ռուսաստանից չեղավ ոչ մի возражение, որ այդպես բան չի եղել։ Մի երկիր է, որ մեր կողքը հիմա կանգնած է, դա Ֆրանսիան է։ Հիշում եք, ես ձեզ ասում էի հենց այն ժամանակ։ Հիմա կա Ֆրանսիան, հիմա օգնում է, փորձում է օգնել։ Այս Ֆրանսիայի դեսպանը ստեղ մի դիպլոմատական, մի դիպլոմատический урок, այս մի հատ փայլուն դաս տվեց, ոնց է լինում դիպլոմատը։ Ինքը ոնց խոսած ու ինչ ասեց։ Ֆրանսիան պատրաստ է մեզ օգնել։ Մենք ուղղակի պետք է համաձայնվենք։ Հասկանում եք, ոչ թե մենք խնդրենք իրանք մտածեն, արդեն հասել է նրան, որ մենք ուղղակի պետք է համաձայնվենք, որ Ֆրանսիան մեզ օգնի։ Նրանք պատրաստ են։ Անգամ չեն թաքցնում, որ ռազմական պատրաստ են մեզ օգնել։ Այդ ինչ ռուսամոլություն է մեր մեջ մտել, որ դեռ չեմ ասում, ժողովուրդ ջան, դեռ չեմ ասում, բայց ժամանակի հետ դա կլինի, ես կասեմ։ Աստված չանի, Սյունիքին բան սպառնի, ես կասեմ շատ բաներ։ Ով է խանգարում, ով Ռուսաստանից բացի ուրիշ երկիր չի հասկանում, եւ այլն։ Դա Փաշինյանի մասին չի, բայց պարոն Փաշինյան, դուք էլ մեծ խալներ եք անում Ռուսաստանի հարցով։ Դա տենց չպիտի լինի։ Հիշենք մեր պատմությունը, մեր ամբողջ պատմության մեջ մենք հող ենք կորցրել Ռուսաստանի պատճառով։ Իսկ այն գլխից մեզ օգնել է, Մուսալերը կարդացել ենք բոլորս, չէ՞ երևի։ Անգամ ընդեղից է սկսել Ֆրանսիայի օգնությունը։ Իրանք կանգնած են մեր կողքին, իրանք պատրաստ են ամեն ինչով օգնել։ Ու հավատացեք, որ Ֆրանսիան այն երկիրն է, ծանրակշիռ երկիրն է, որ թե ռազմական, թե դիվանագիտությամբ, թե էկոնոմիկայով ինքը Ռուսաստանի շատ առաջ է։
Այդ երկրի օգնությունը մենք պետք է ընդունենք։ Էլ կորցնելու բան չկա, պարոն վարչապետ, էլ կորցնելու բան չկա։ Հիմա սպառնում են Սյունիքին։ Էլ ինչից ես վախենում։ Իրանք հիմա վերցրել են Լաչինի կորիդորը ռուսները ու մատերը մեր կոկորդի վրա են պահել սենց։ Հիմա Սյունիքն էլ տանք էլի մատերը ավելի այդի սենց խտանա ու խեղդվենք մանանք։ Էլ կորցնելու բան չկա։ Ռիսկով դիմի Ֆրանսիային ու խնդրի օգնություն։ Ֆրանսիայից ավտոմատ Բելգիան է գալու։ Այդ դեպքում արդեն Ամերիկան էլ է գալու։ Ամենաճիշտ ժամանակն է հիմա այդ օգնությունը խնդրել։ Ամենաճիշտ ժամանակն է Լեռնային Ղարաբաղը ճանաչելը, որովհետև Ադրբեջանը միշտ սպառնում էր, եթե ճանաչեք, մենք կսկսենք պատերազմ Ղարաբաղի դեմ, դե թող հիմա գնան սկսեն, այնտեղ ռուսներն են։ Լեռնային Ղարաբաղը երբեք Հայաստանն չի եղել, ժողովուրդ ջան, ես ձեզ մի քիչ վատ բան եմ ասում, բայց բոլորս էլ հասկանում ենք, որ տենց է եղել։ Ինքը եղել է մի հատ առանձին տեղ, որտեղ Հայաստանի նախագահան ոչ մի բան չի կարողացել անի, Ղարաբաղի ժողովուրդը դրանով տանջվել է։ Բայց արդեն այնքան են այդ մարդկանց գլխի մեջ մցրել, Ղարաբաղում կան շատ լավ մարդիկ կան։ Բայց արդեն մեծամասնությունը այնտեղ գիտեք ինչ է դարել, որ իրոք Հայաստանը մի հատ ուրիշ է, սպասի բռասի, հարգելի ղարաբաղցիներ, դուք մերն եք, ես ձեզ սիրում եմ, բայց եթե սպասի բռասի այդ հազարներով դիակները, տասնյակ հազարով, այն բոլոր պատերազմները իրար միացած, տասնյակ հազարով դիակը որ տվել ենք, Ռուսաստանի դեմ են կրվել, իմիջայլոց, օպերացիա կալցո անգարց ոչ ոք չմոռանա, սպասիբա Արմենիա էլի երևի, մեր տղեկն էին գալիս Արցախում, ծառայում ու կրվում, իսկ հիմա Հայաստանը մեծ վտանգի տակ է, Վարդենիս, Սյունիք, մի հատ բատալյոն ուղարկեք ստեղ, ուրեմն պոլկ չեմ ասում, բատալյոն, 500 հոգի, զինվոր, մեր սահմաններին որ օգնեն, չեք ուզում, Քոչարյանի ժամանակ ուզում եք Երևան մտնեիք, ձեր զորքերը կանգնած էին Աբովյանից Երևան ճանապարհին, լավ, անցնենք առաջ, ուրեմն մի հարց կա, Սամվել Բաբայանի մասին են ինձ շատ հարցնում, որ ինչի պաշտպանության նախարար չի նշանակվում, ինչի բարձր պաշտոն չեն տալիս պաշտպանության նախարարությունում, ուրեմն նորից Մոսկվայի հարցն է ստեղ, ժողովուրդ ջան, Սամվել Բաբայանը Ռուսաստանում պերսոնա նոն գրանտա, չընդունված մարդ է Ռուսաստանում, դրա համար ինքը Հայաստանում չի նշանակվի, ոչ մի բարձր պաշտոնի, ես շատ ցավում եմ դրա համար, որովհետև մենք չենք գնում որպես Սամվել Բաբայանը ինչ արել, ասենք բոլորը ով կուրսի են, գիտեն Արցախում ինչ է արել ինքը այն ժամանակները, որպես մարդ լավն է եղել, վատն է եղել, տարբեր մտքեր կան, բայց որպես զինվոր, որպես սպա ինքը շատ ուժեղ է։ Մենք սիրում ենք, չէ, ասենք Ալեքսեյ Տոլստոյի գրողին, բայց որ ինքը որպես մարդ եղել է Նիգազիայի կամ Բուլգակով գրողին մենք սիրում ենք։ Ինքը շատ լավ էր գրում, ինքը գրում էր գենիալ, բայց որպես մարդ ինքը եղել է Նիգազիայի, Բուլգակովը նույն։ Հիմա մենք չենք նայում Սամվել Բաբայանը որպես մարդ լավն է թե վատն է, շատ հնարավոր է ինքը լավ մարդ է, բայց եկեք նայենք որպես զինվոր, որպես սպա, ինքը ինչ ուժեղ է, ու ինքը այս երկրին պետք է, ոնց որ այս երկիրն է իրան պետք։ Էլի նայում ենք Մոսկվային, էլի Մոսկվայի խաթր չենք դնում մարդուն, որը հասկանում է ամեն ինչից ու կարա այս իրավիճակը ուղղի, այդ մարդուն չենք ուզում դնենք Մոսկվայի պատճառով, այդ կոպիտ օրինակ բերեմ, գազը թանկացել է, հիմա երևի ինձ նայողներից հիմա շատերը գիտեն, գիտեք ինչի է թանկացել ժողովուրդ ջան, որ Մոսկվան թույլ չտվեց, այն տրուբեքը, որ Իրանից գալիս էին, նորմալ տրուբեկ դրվեր, որ նորմալ գազ ստանայինք, համ Իրանից, համ Ռուսաստանից, որ կոնկուրենտ ունենային։ Ռուսը միշտ խանգարել է մեզ, ու էլի այդ պրոբլեմի առաջ են կանգնած։ Փաշինյան, կրկնում եմ, կորցնելու բան էլ չունենք։ Սկսի հիմա օգնություն խնդրել նույն Ֆրանսիայից, նույն Եվրոպայից, Միացյալ Նահանգներից,
բայց այստեղ շատ բարձր պաշտոնյա մարդ կան, ես էլ չեմ ասում իրանք ով են։ Իրանք բացի Ռուսաստանից ուրիշ երկիր չգիտեն։ Դա շատ ցավալի է։ Ուրեմն ասեմ ռազմաարդյունաբերության մի հատ էլ վերադառնամ, ժողովուրդ ջան, այդ հարցին իրոք մեծ գործեր են արվում հիմա Սփյուռքից էլ կան մարդիկ, որ անում են իմիջիալոց ես Սփյուռքից օգնություն երբեք չեմ ուզեցել, որ Սփյուռքը գումարով մեզ օգնի, խնդրեմ գումար եւ այլը։ Անում են փառք իրանց, լավ են անում, բայց գումարի մեջ չի։ Գումարը մենք ենք։ Ես ուզում եմ, որ մենք հավաքենք գումարը Սփյուռքի համար, Սփյուռքին օգնենք, որ Սփյուռքը վերադառնա ստեղ եւ այլը։ Սփյուռքի օգնությունը մեզ պետք է ուղեղով, որ Սփյուռքից մասնագետներ կան ստեղ։ Ու գալիս են այդ մասնագետները հիմա կան ստեղ։ Իրանց հաշվին ի հեճուկս շատ բաների իրան գալիս են ստեղ փորձում են բաներ անել։ Իմ հարգելի պետություն, սիրելի հայրենիք, օգնեց Սփյուռքին, իրանք էլ են մերը։ Ուրեմն խոսանք հիմա ավիակամպանիաների մասին։ Ժողովուրդ ջան, հիշում եք, զգուշացնում եմ, որ ասում էի ձեզ, որ ավիակամպանիաներ լինելու է։ Ուրեմն որ խոսացել էի մեկի տիրոջ հետ եւ այլը։ Ուրեմն արաբները որ բացում են, դա լինելու է իրոք հայկական նացիոնալնի ավիակամպանիա։ Մի զարմացեք, արաբները բացում են ոնց է մերը, կա տենց ստատուս, աշխարհում կա տենց ստատուս։ Մենք առաջինը չենք։ Ու դա լինելու է մեր ազգային ավիակամպանիան, նացիոնալնի ավիապերևոզчик։ Բացի դրանից մենք ունենք Air Armenia, հիմա էլ ունենք, որոնք մի հատ բորտ ավելացրել են, էլի թռնում են ու ավիակամպանիայի բացում արդեն դա լինում է Խաչատուր Սուքիասյանը ժողովրդի մեջ որ ասում են գրզո, ես իր հետ խոսում եմ վերջերս ինքն էլ է բացում մի քանի բորտ ինքն է բերելու, то есть մենք չունենք ոչ մի հատ, հիմա ունենալու ենք 3 հատ ու լավ աշխատող շատ ուժեղ կամպանիաներ, բայց նացիոնալի, օֆիցիալնի նացիոնալի ավիապերևոզчик դա լինելու է այդ արաբները որ բացում են, նրանց շատ մощный է լինելու, շատ ուժեղ է լինելու։ Դա քիչ բան չի ժողովուրդ ջան, գործեր արվում են։ Գործեր արվում են, մենք տեսնում ենք եւ այլն։ Ուղղակի էլ եմ ասում, ոչ մեր դաշնակիցը, ոչ թուրքը չի թողում մենք շնչենք մի հատ էկոնոմիկի բարձրանանք։ Աստված դա, որ մենք կարողանանք այդ ամեն ինչ անենք։ Ուրեմն հիմա հարգելի ղարաբաղցիներ, նայել եմ ձեզ մի բան ուզում ասել։ Ուրեմն նայեք ինչ է կատարվում։ Спасибо России համար։ Այս վերջերս անցյալ շաբաթ Հայաստանի ուրեմն կառավարությունը Գյումրիին ուղարկեց 4 միլիարդ 300 միլիոն դրամ, որ Գյումրին ավելի լավանա, կառուցվի եւ այլն։ Դա մոտարապես 8.5 միլիոն դոլար է։ Ու մենք բոլորս շատ ուրախացած ենք, որ Գյումրին էլի է կառուցվելու, էլի է գեղեցիկանալու, ինչ լավ է լինելու Գյումրիում։ Էլ եմ ասում, մոտարապես 8.5 միլիոն դոլար։ Լեռնային Ղարաբաղին ուղարկվել է պլյուս ամեն ինչին ուղարկվել է 107 միլիարդ դրամ։ 200 միլիոն դոլար։ Спасибо Armenia ասեք էլի։ Ախր մի հատ ասեք Հայաստանն է մեր մայրը, մեր հայրենիքը։ Ու ափսոս չի լինի այդ գումարը։ Թե արցախցիների համար, թե հայաստանցիների համար, թե Սփյուռքի համար, միշտ ասել եմ կրկնեմ, միշտ մի հատ դիվիզ պիտի լինի։ Armenia прежде всего։ Մենք մի Հայաստան ենք։ Ղարաբաղցի ենք, հայաստանցի ենք, Սփյուռքից ենք։ Armenia прежде всего։ Դուք եղեք հայաստանցի, Հայաստանին ափսոս չի լինի ոչ մի բան ձեր համար անել։ Սիրում եմ ձեզ բոլորիդ, այսօր այսքանը։ Շուտով մի քիչ ավելի մանրամաս մի քանի թեմայով կխոսենք ժողովուրդ ջան։ Շատ շնորհակալություն ձեզ, ես բոլորիդ շատ սիրում եմ։ Լավ եղեք, դուխով եղեք։ Իմացեք, որ մեր երկիրը կա, ի հեճուկս ամեն ինչին մենք կանք, մենք աճում ենք։ Լավ եղեք։